Արեք բոլորին ձեռք կտամ ես, բանը սա։ Excuse me, այսօր մենք նայելու ենք բաներ, աղզունեի բախեն սարքած էդիտները։ Մտնենք TikTok, հեսա, մտնենք նայենք։ Հեսա, Amazon-ի էդիտներ։ Նայենք, տնենք ինչ էդիտներ։ Նայել եմ, բայց ձեր համար եմ ցույց տալի։ Եկեք նայենք։ Նշանակում ա, որ ես շուտով այսօրվա սթրիմում մի քանի րոպեից բացելու եմ իմ դեմքը ու դուք տեսնելու եք, թե ով եմ ես իրական կյանքում։ 3, 2, 1, անիմաստ ժամանակ չկորցնենք, այսենց ու Լավն էր, լավն էր, էս ես չի ասել մինչև վերջ։ Սրանք խնդալու բաներ են։ Ով անցում միամիտ։ Արաս ինչ անում։ Գյուղացի, քիմիկոս գյուղացի հավ եմ տեսնում, քիմիկոսին շատ նման։ Էս էլ պարզ է։ Ասում ես նամակ չգրեք, վատ նշան ա, բան, կարաս բացատրես ինչի ա վատ նշան, որ շուտ ենք նամակը գրել մի քանի օր։ Պարզոր է, դե ես էդի լսել եմ, որ ասում են, եթե նամակը շուտ ես գրում ձմեռ պապիկին մի քանի օր թեկուզ, ինչ որ մի մարդ, ավելի ճիշտ ձմեռ պապիկը կոնկրետ տարբեր ուրիշ գույնի շորերով կարմիր չէ պապի, ասում ես ամեն անգամ տարբեր գույնի, մանուշակագույն, դեղին, վարդագույն, տարբեր գույների գալիս ա քո մոտ ու նամակդ հետ ա տալի ու ցանկությունը չի կատարում։ Ապուշություն ուղղակի գյուղացի, ապուշություն ես դու հենց հիմա խոսում, քո արթնացիր, թոռնիկս, արթնացիր, սիս ձեները մի րոպե, սիս ձեները ընդհանրապես դուց գալի, ով էր խոսում, արթնացիր, ես այստեղ եմ, ով ես դու մի րոպե։ Լավն էր, լավն էր։ Ես էսի պետք է քանդեմ, ես էսի պետք է քանդեմ ու տենամ ով ա ստեղ, ով ես դու։ Մեկ, ինչ-որ մարդ ա ստեղ գտնում, էս ով ա, ժողովուրդ, հələ սպասե, քանդում ենք ու ով ես դու։ Հերոբրինն ա, լավ։ Չէ, դուք տեսաք էսի, անհետացավ ինքը, ուր գնաց մի օր, ոչ թե այլեց գնաց, այլ ուղղակի անհետացավ ինքը, ուր Դու եկել ես, ասում ես նամակ Լավ, էս էլ Ցուրտ է իմ տանը, խիա սենց ցուրտ չոքա մի վայրկյան։ Հա, նայեք, ժողովուրդ, ստից բացվել է, էսի չգիտես ոնց։ Ջուրը ստե ով եկել է, այսպես լցվել է, ստե դարձել է, այսպես սառույց մարել ենք, ժողովուրդ, նայեք, սառույցները ոնց է հարվել, ջուր ա դարել, տենում եք ստե։ Ավան, բայց էլ ինչ ցուրտ ա, ժողովուրդ, էլը գալի չեմ հավատում աչքերիս։ Էս ինչ արև ա դուրս, էս ինչ պայծառ եղանակ։ Տենք հարևան գյուղացու տուն, էս ինչ տաք ա քո տունը, հարևան գյուղացի, էս դուռդ քեզ բաց ու չի փակվում դուռդ հարևան գյուղացի ու էս ինչ եղավ։ Վերջացավ ածուխս, ինչ եղավ, հազիվ տաքացրել էի տուն։ Հարևան գյուղացի, բարև, էս ինչ շոկ ա մեր գյուղում, ինչ ա կատարվում ընդհանրապես, դու կարող ես իմանաս ինձ բացատրես։ Պարզոր է, ոչ մեկ չգիտի, իսկի լուրերով չեն գրում, երեկ -39 ու այսօր սենց արևոտ շոկ, Քանդում ենք ու էս ինչ սառը պատուհան է, ժողովուրդ, շատ ցուրտ ա ու գյուղապետ, էս ինչ սառույցներ ա քո տան, էս ինչ ցուրտ ա ստե, գյուղապետ, գյուղապետ, մտնում եմ քո տուն ու էս ինչ ա կատարվում, ինչ ա ընդհանրապես գյուղի հետ կատարվում, երեկվա ցուրտն ու այսօրվա շուկների դու էլ ես շատ պայծառ։ Հələ քիմիկոսի տունը նայեք ուղղակի դուք, դե չբացատրեմ ինչ ա կատարվում, վստահ եմ դու ամեն ինչից տեղյակ ես, միանգամից կասեմ քեզ, ոնց կարենք էս ամեն ինչից փրկվենք, ոնց պաշտպանվենք էս շոկից, շատ արև ա, շատ շատ շոկ ա։ Լավն էր, լավ բան է, կոմենտներում գնահատեք, 1-ից մինչև 10 էս բաները, մենք անցնենք հաջորդին, սա գնահատեք, բանից բան, լավ։ Ով էդիտները սիրում ա, թող պլյուս դնի։ Հիմա Էնդերմենին եմ սպանում, թե չէ ես մի հատ հավեսով պլյուս կդնեի չաթում։ Սիրել, пожалуйста, չգործենք։ Լավ, էս Սպանուց էդիտ եմ սարքել։ Անպայման կնայեք։ Գնացինք։ Լավ էդիտներ են, սաղ կդրեք։ Եսի բանը նախա վերջին, դե չի նախավերջին, եսի նախավերջինը։ Դե իմ տանը խիաս են սուրճ չեմ քնել ես 10 րոպե արթնացել եմ։ Arm Zone Edits։ Ոչ չեմ կարողանում, մի րոպե ժամը 12:30, սա սառուց ա։ Սառուց ա, այսպես պատանները մի վարքյան։ Մսի ցուրտ ա, գալիս ենք ստեսից ցուրտ ա, նայեք ժորս դից բացվել է, այսի չգիտես ոնց։ Ջուրը ստե ով եկել ա, այսպես լցվել ա, ստե դարձել ա, այսպես սառույց ոնց տեսնում եք, նայեք ստեղ էլ, ես լավ փակվես ա, գյուղապետը, ժորդ, գյուղապետի տուն էլ է նայեք, գյուղապետի տուն էլ է նայեք, գյուղապետը տեն ստե ա, նայեք, ժորդ, տունը ստե ա, մի վարքյան մարդ կա, մի հատ նայեք, այսպես ու ոնց որ թե մարդ չկա, ստե նայեք ու հələ քիմիկոսի տունը նայեք, ուղղակի դուք։ Լավ, ներես նախավերջին, ոնց է, լավ, հաջորդ։ Քեզ կսպանեմ։ Հանգստացի, թորնիկս, ես եկել եմ, որպեսզի քեզ սպանեմ։ Քեզ կսպանեմ։ Լավ, դե լավն էր, որ եսի քաուչեր եկեք մի հատ էլ նայենք։ Նայեք ֆանարիկը ձյան մեջ ինձ սիրուն է, այսպես երևում գյուղ 13-ում ձմեռները ժորդ միշտ շատ սիրուն է։ Էս չի կատարել։ Նայեք ֆանարիկը ձյան մեջ ինձ սիրուն է, այսպես երևում։ Լավ, դե այսօրվա համար։ Մեկ լայքերը բաժնում, չեք մոռանում կոմենտներում գնահատել, բոլորին հաջողու։